Ողջույն սիրելիներս, այսօր ձեզ եմ ներկայացնում անչափ համեղ և հագեցնող պահքի աղցան։ Մեկ անգամ այս աղցանը փորձելուց հետո այն կդառնա ձեր սիրելի բաղադրատոմսերից մեկը։ Պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է 1 բաժակ կտրտած համեմ և մաղադանոս, 1 միջին չափի գազար քերիչով անցկացրած, 500 գրամ խաշած լոբի, ես կարմիր լոբի եմ օգտագործել, բայց կարող եք դուք այլ տեսակի լոբի օգտագործել։ Այստեղ 1 պղպեղ, կարմիր պղպեղ եմ օգտագործել, կարող եք նաև տարբեր գույների պղպեղ օգտագործել ավելի գունեղ լինելու համար։ 50 գրամ կարմիր սող, 1 ճաշի գդալ բալզամիկ քացախ, 2 պատջ ճզմած սխտոր, 3 ճաշի գդալ բուսայուղ, իմ մոտ արևածաղկի բուսայուղ է, բայց կարող եք ձիթապտղի բուսայուղ ավելացնել։ Հիմա այստեղ ունեմ 1 թեյի գդալ սև պղպեղ, կես թեյի գդալ խմելի սունելի և 1 թեյի գդալ աղ։ Աղը միշտ ես ձեզ ասում եմ, որ աղերի քանակի դեպքում տարբերություն կա, դուք այնքան ավելացրեք, ինչպես որ ձեր քիմքին է հաճելի։ Իմ մոտ 1 թեյի գդալը արդեն իսկ շատ լավ է այս բոլոր բաղադրիչների համար, բայց միգուցե ձեր համար ավել կամ պակաս դուք ինքներդ որոշեք աղի քանակը։ Հիմա բոլոր բաղադրիչները այսպես խառնելու ենք, բայց մի մասը պահելու ենք, որպեսզի թանձրուկը պատրաստենք։ Այս աղցանի գաղտնիքը այդ համեղ լինելու նրանում է նաև, որ թանձրուկը պատրաստում ենք և այդ համեմունքները միանգամից չենք ավելացնելու։ Հիմա տեսեք ինչպես ենք պատրաստելու թանձրուկը։ Ահա բուսայուղի վրա ավելացնում ենք բալզամիկ քացախը, հիմա նաև ավելացնում ենք սխտորը և մնացած բաղադրիչները նույնպես։ Հիմա կտեսնեք ավելացնում ենք համեմունքները, այս տարբերակով իսկապես շատ համեղ է ստացվում, այն նույն համը չէ, ինչ որ եթե դուք այս համեմունքները ուղղակի հենց այնպես խառնեք և ավելացնեք բաղադրիչներին։ Ահա այս տարբերակով, երբ որ մենք խառնում ենք այս ձիթապտուղը, բալզամիկ քացախը, սխտորը և աղը, պղպեղն ու խմելի սունելին, հրաշալի թանձրուկ է ստացվում։ Սա 1 րոպե պետք է դնենք մի կողմ, հետո նոր ավելացնենք, որովհետև այդ 1 րոպեում էլ համերը խառնվում են իրար և ավելի համեղ է դարձնում թանձրուկը։ Ահա և թանձրուկը ավելացրեցինք մյուս բաղադրիչներին, մի լավ խառնում ենք, որպեսզի բոլոր համերը իրար հետ խառնված լինեն։ Այնուհետև կթողենք մնա մի քանի րոպե և կտեղափոխենք մատուցվող ափսեի մեջ։ Ի դեպ իմ ալիքում կարող եք գտնել տարբեր տեսակի պահքի ուտեստներ, շատ տարբեր տեսակի աղցաններ պահքի համար։ Ես հղումները կդնեմ ներքևում, նկարագրության բաժնում կտեսնեք կամ մեկնաբանություններում պահքի աղցանների և ուտեստների հղումները։ Ահա հիմա արդեն իսկ անցավ այդ մի քանի րոպեն ևս, համերը խառնված են, կարող ենք տեղափոխել մատուցվող ափսե և վայելել այս համեղ աղցանը։ Հավաստիացնում եմ, որ շատ համեղ է, անպայման դուք էլ փորձեք հենց այս բաղադրատոմսով և այն կդառնա ձեր սիրելի աղցաններից մեկը։ Շատ արագ է պատրաստվում և իհարկե շատ համեղ է, երկուսը մեկում՝ համեղ և արագ։ Ողջույն սիրելիներս, այսօր պատրաստում ենք շատ համեղ և վիտամիններով հարուստ բրոկլիով աղցան։ Սկզբի համար վերցրել եմ 250 գրամ բրոկլի, ավելացնում ենք եռման ջուր, ծածկում ենք երեսը և թողնում ենք մնա 10 րոպե։ 10 րոպե ահա այս տեսքը ունի, պետք է ջուրը քամենք և անցնենք աղցանի պատրաստմանը։ Այստեղ ունենք բրոկլին, արդեն իսկ նշել եմ չափաքանակը, ունենք 120 գրամ պղպեղ, կարող եք տարբեր գույների վերցնել, 1 կիտրոնի հյութ, 30 գրամ կտրտած կանաչ սող, 1 բաժակ կտրտած վարունգ, 1 բաժակ կտրտած չերի տեսակի լոլիկ, կես բաժակ կտրտած մաղադանոս և համեմ, աղ և պղպեղ ըստ ցանկության, ինչքան որ կցանկանաք։ Սկզբում բրոկլին կտրտում ենք այս չափի,
Կարող եք ավելի փոքր կտրտել, որպեսզի ուտելուց ավելի հարմար լինի։ Ահա ես այս չափի կտրտեցի, վերջացրեցի։ Հիմա կանցնենք աղցանի բուն պատրաստմանը, կխառնենք միասին բոլոր բաղադրիչները։ Հիմա կավելացնեմ նաև պղպեղը։ Պղպեղը ինչու եմ ընտրել մի քանի գույների, կարող եք տարբեր գույներով չանել, բայց այս աղցանի մեջ, երբ որ տարբեր գույներ է լինում, ավելի գունեղ ու գեղեցիկ է ստացվում աղցանը։ Դրա համար նախընտրել էի կարմիր, նարնջագույն եւ դեղին գույնի պղպեղներ օգտագործել։ Հիմա այսպես բոլոր բաղադրիչները ավելացնում ենք, այստեղ սոխն է մնացել, դեռ սոխն էլ ավելացնեմ եւ անցնենք թանձրուկի պատրաստմանը։ 1 կիտրոնի հյութին կավելացնեմ 4 ճաշի գթալ բուսայուղ եւ այնուհետեւ կավելացնեմ աղ ու պղպեղ։ Սովորաբար ես այսքան չափականակին ավելացնում եմ կես թեյի գթալ աղ եւ կես թեյի գթալ պղպեղ, բայց այս դեպքում քանի որ չափով չեմ կարող ասել, որովհետեւ ահա այսպես պետք է ես հենց հիմա աղամ նոր ավելացնեմ, դրա համար ասում եմ, որ պետք է դուք ավելացնեք ձեր քիմքին ինչպես որ հաճելի է։ Այնպես որ աղի եւ պղպեղի քանակը արդեն իսկ նշեցի, բայց դուք տեսեք թե ինչպես եք ցանկանում, այնքան ավելացրեք։ Հիմա թանձրուկը ավելացնում եմ մնացած բաղադրիչներին եւ մի լավ խառնում ենք։ Այստեղ կարևոր պայման է, երբ որ պետք է թողնենք աղցանը մնա 30 րոպե։ Այդ 30 րոպեվա ընթացքում հյութ է դուրս գալիս եւ համերը էլ ավելի խառնված են լինում, բայց ինչպես միշտ մեր տան փոքրիկները չեն համբերում եւ ավելի շուտ եմ մատուցման ափսե տեղափոխում եւ համտեսում ենք, բայց անպայման ավելի լավ կլինի այդ 30 րոպեն սպասեք, հետո նոր համտեսեք այս համեղ աղցանը։ Ահա եւ մատուցվող ափսեի մեջ եմ տեղափոխել, շատ համեղ, գունեղ, առողջարար եւ ամենակարևորը չգիրացնող աղցան է։ Ողջույն սիրելիներս, այսօր պատրաստում ենք պահքի աղցան, մեկ անգամ պատրաստելուց հետո այս հիանալի աղցանը կդառնա ձեր ամենասիրելի բաղադրատոմսերից մեկը։ Մնացեք ալիքի հետ եւ կպատրաստենք միասին։ Այստեղ վերցրել եմ 1 սմբուկ, մեծ չափի սմբուկ է։ Պետք է կտրտենք երկարավուն, այսպես շերտերի ենք սկզբից բաժանում, հետո կիսում եւ այսպես երկար կտրտում ենք։ Այնուհետև աղ ենք ցանում վրան, հստակ աղի քանակ չեմ նշում, ուղղակի այսպես ցանեք վրան եւ տեղափոխում եմ տարայի մեջ։ Ընթացքում այսպես խառնում ենք, որպեսզի աղը ամբողջովին բոլոր կողմերով պատված լինի։ Եվ կթողենք մնա 30 րոպե կամ մի փոքր ավել։ Այստեղ վերցրել եմ 1 մեծ չափի պղպեղ եւ պղպեղը նույնպես երկարավուն պետք է կտրտենք, ահա այսպես, ինչպես որ տեսնում եք, կտրտել եմ։ Այստեղ ունեմ 1 սոխ, փոքր չափի սոխ է, կիսալուսնաձև կտրտում ենք եւ մի կողմ ենք դնում։ Ահա անցել է 40 րոպե եւ տեսնում եք ինչքան հյութ է դուրս տվել սմբուկից։ Այնուհետև այդ ջրային մասը քամերուց հետո տեղափոխում ենք խոհանոցային անձեռոցիկի վրա եւ ավելի չորացնում սմբուկը։ Այստեղ տաք թավայի մեջ ավելացնում եմ այնքան բուսայուղ, որպեսզի բաց տարածք չմնա թավայի հատակում։ Տեսնում եք մի փոքր բաց մնաց, բայց պետք է այնքան ավելացնենք, որ այսպես ծածկված լինի։ Այնուհետև տեղափոխում ենք սմբուկը թավայի մեջ եւ տապակում ենք այնքան ժամանակ, որպեսզի ստանանք ոսկեգույն երանգ։ Ինչպես որ տեսնում եք, ահա այսպիսի երանգ պետք է ստանա սմբուկը, հանում ենք եւ տեղափոխում խոհանոցային անձեռոցիկի վրա, որպեսզի ավելորդ բուսայուղը քաշի իր մեջ։ Հիմա երկրորդ անգամ էլ ավելացրեցի, տապակեցի, հիմա նույնպես կտեղափոխեմ խոհանոցային անձեռոցիկի վրա եւ նույն բուսայուղում տապակում ենք սոխը։ Սոխն անգան ենք տապակում, որպեսզի սոխը նույնպես ոսկեգույն երանգ ստանա։ Արդեն իսկ սմբուկը տեղափոխեցի այս տարայի մեջ, ավելացնում ենք սոխը հենց այս տարայի մեջ գտնվող սմբուկի վրա։ Նույն բուսայուղում նաև տապակում ենք պղպեղը, ավելացնում ենք մի փոքր աղ եւ տապակում այնքան ժամանակ, մինչեւ որ պատրաստ կլինի։
ահա եւ պատրաստ է նաեւ պղպեղը։ Հիմա կավելացնենք մնացած բաղադրիչներին։ Այս աղցանը յուրահատուկ է դարձնում հենց թանձրուկը։ Թանձրուկի համար մեզ անհրաժեշտ է 3 ճաշի գթալ բուսայուղ, կարող եք ձիթապտղի բուսայուղով պատրաստել եւ 3 ճաշի գթալ ավելացնում ենք բալզամիկ քացախ, որը որ յուրահատուկ համ է հաղորդելու մեր աղցանին։ Ավելացնում ենք 1 թեյի գթալ սև պղպեղ, կես թեյի գթալ աղ, որովհետև արդեն իսկ աղ ցանել եմ եւ սմբուկին եւ պղպեղին, կես թեյի գթալ հալեպի պղպեղ, 3 պաճ սխտոր ճզմած վիճակում եւ նաեւ ավելացնում ենք 1 թեյի գթալ քունջութի սերմեր։ Այս ամենը մի լավ խառնում ենք, այսպիսի ձեռքի հարիչով կարող եք լավ խառնել, որպեսզի բոլոր բաղադրիչները լավ խառնված լինեն միասին։ Այնուհետև թանձրուկը ավելացնում ենք աղցանին, ավելացնում ենք մաղադանոց, համեմ եւ սամիտ մանր կտրտած վիճակով եւ հիմա կխառնենք մեր համեղ աղցանը։ Զգուշորեն մի լավ խառնում ենք, որպեսզի բոլոր բաղադրիչները մի լավ խառնված լինեն։ Խոհանոցում անուշ հոտ է տարածվել, բուրում է շատ համեղ այս աղցանը։ Իդեպ իմ ալիքում կարող եք գտնել տարբեր բաղադրատոմսեր պահքի համար։ Հիմա կտեղափոխենք սառնարան եւ կթողենք մնա 2-ից 3 ժամ։ Եթե թողեք 2-ից 3 ժամ, շատ ավելի համեղ համ կունենա եւ բոլոր բաղադրիչների համերը խառնված կլինեն։ Բայց սովորաբար մենք ավելի քիչ ենք թողնում եւ ավելի շուտ ենք համտեսում այս հիանալի աղցանը։ Ահա եւ տեղափոխեցի մատուցվող ափսեի մեջ։ Պատրաստեք այս հիանալի աղցանը, քանի որ պահքի ժամանակ կարող եք օգտագործել, պատրաստեք, վայելեք, կշտացնող եւ շատ համեղ աղցան է։ Եթե հավանեցիք տեսանյութը, խնդրում եմ մի մոռացեք սեղմել լայք, բաժանորդագրվեք նաև ալիքին, սեղմեք զանգակ կոճակին, որպեսզի բաց չթողնեք իմ նոր տեսանյութերը։ Շնորհակալություն դիտման համար, ցտեսություն, կհանդիպենք շուտով։